1991 թվից մինչև 2022 թիվը Բերդավան գյուղում քանի տուն ա սարքվել։ Հա՞։ Հաստատում եք, ո՞վ է հաստատում, որ ոչ մի տուն ա սարքվել։ Հա, համաձայն եք։ Երկուսից երեք հատ։ Հիմի երկուսից երեք հատ, թե ոչ մի։ Հա՞։ Անձնական, անձնական նկատի ունեմ։ Քանի հատ ա սարքվել։ Երկու։ Չեք լսում հարցը, ժողովուրդ։ Ասում եմ 91-ից 2022 թիվը։ 91-ից 2022 թիվը։ Երկու հատ տուն ա սարքվել։ Այսօր 16 միլիոնով քանի տուն ա սարքվում։ Հա՞։ 200 հատ տուն ա սարքվում։ 250 տուն ա սարքվում։ Լավ ա, թե լավ չի, որ 250 տուն ա սարքվում։ Իսկ մի րոպե, իսկ Բերդավանում քանի տուն կա։ Հա՞։ Այսինքն 20%-ով հիմա գյուղը մեծանում ա, թե չի մեծանում։ Հա։ Բա էդ ով էր ասում, որ սահմանամերձ գյուղերը դատարկվելու են, քանդվելու են, գնալու են։ Տեղի ա ունենում դա, թե տեղի չի ունենում։ Վերադառնում են, վերադառնում են։ Դրա համար եք սարքում, հա՞, դրա համար եք սարքում։ Սարքում եք, որ թուրքերը գան մնան, հա՞, դրա համար եք սարքում։ Ով կա ստեղ, որ թուրքի համար տուն ա սարքում։ Ով կա։ Այդ 200-ից քանի հոգի են թուրքի համար սարքում, իրանց համար չեն սարքում։ Հա՞։ Հաստատ չկա։ Իրանք իրանց համար են սարքում։ Իրանք ռեկլամում ասում ա Սաֆարովի, Սաֆարով եկեք, Սաֆարով ազգանունով քանի մարդ ա սարքում Բերդավանում, քանի մարդ ա տուն սարքում։ Սաֆարյանները սարքում են, բա նրանք բանը կալուգացի օլիգարխը Սաֆարյան կարդում ա, գրածը կարդում ա, Սաֆարով ա կարդում։ Կարող է նրանից ա, որ հայերեն տառերը չգիտեն ուղղակի։ Հասկացա, նոր հասկացա։ Սաֆարյաններ կան, որ սարքում են տուն։ Բերդավանում Սաֆարյաններ կան։ Հա, ես հասկացա, բա էդ ասեք, Ժորժ ջան, բա էդ ասեք, թե չէ, բանը, Ռոբերտը, Գագիկը, Կալուգացին, պարզում ա հայերեն տառերը չգիտեն։ Հայերեն տառերը չգիտեն, Սաֆարյան գրած ա, Սաֆարով կարդում են։ Այդտեղ ա գաղտնիքը։ Եվ հետևաբար Բերդավան բնակավայրում ընդամենը այդ թիվը պետք ա, մարդիկ առերեսվեն այդ թվի հետ։ 2-3 տուն 1991 թվականից մինչև 2022 թիվը և 200-ից ավել տուն 2022-ից մինչև 2026 թիվը։ Եվ 2022-ից 2026 թիվը Հայաստանի Հանրապետության պետական բյուջեի հաշվին, ճիշտ ա։ Բա ո՞ւր էր այդ փողերը մինչև 2018 թվի հեղափոխությունը, ո՞ւր էր։ Ո՞ւր էր։ Ո՞ւր էր։ Իրանց գրպանն էր գնում։ Իրանց գրպանն էր գնում։ Ես այդ փողերը իրանց գրպանից հանել եմ, ձեր գրպանն եմ մտցնում։ Այդ փողերը իրանց գրպանից հանել եմ, ձեր գրպանն եմ մտցնում։ Ու քանի որ իրանց գրպանը և ստամոքսը դատարկվել ա, իրանք Սաֆարյան գրածը Սաֆարով են կարդում։ Իրանք Սաֆարյան գրածը Սաֆարով են կարդում։ Էս ա ամբողջ ճշմարտությունը այս նախընտրական քարոզարշավի վերաբերյալ։ Եվ հարցերի հարցը հետևյալն ա. դուք ինչ եք կարդալու։ Դուք ինչ եք կարդալու։ Առաջիկա ընտրություններում դուք գնալու եք և քվեաթերթիկները վերցնելու եք։ Եվ ինչ եք կարդալու այնտեղ գրած։ Սաֆարով եք կարդալու, թե Սաֆարյան։ Սաֆարով եք կարդալու, թե Սաֆարյան։ Բաբաև եք կարդալու, թե Բաբայան եք կարդալու։ Եվ այլն, և այդպես շարունակ։ Հարցը շատ պարզ ա դրած։ Այսօր ասում են խաղաղություն չկա, Բերդավանը թող ասի, կա խաղաղություն, թե չկա։ Տենում եք խաղաղություն, թե չեք տենում։ Զգում եք խաղաղություն, թե չեք զգում։ Բա ինչի ծափ չեք տալիս, եթե զգում եք։ Առաջիկայում մեզ սպասում են մեծ իրադարձություններ։ Առաջինը սահմանազատում։ Սահմանազատում ա տեղի ունենալու։ Եվ այդ բաները, ուրեմն խաղաղությունը հաստատված է։ Խաղաղությունը հաստատված է այն հիմքի վրա, որ Հայաստանն ու Ադրբեջանը 1991 թվականի Ալմա-Աթայի հռչակագրի հիման վրա ճանաչում են միմյանց տարածքային ամբողջականությունը եւ բանը, եւ ինքնիշխանությունը եւ սահմանները։ Սահմանազատման հանձնաժողովների համատեղ գործունեության կանոնակարգ կա, որտեղ Ալմատայի հռչակագրի հռչակագիրը որպես բազային սկզբունք է։ Սա գիտեք ինչ է նշանակում։ Սա նշանակում է, որ սահմանը ըլնելու է այն, ինչ որ սովետի ժամանակ եղել է։ Խորհրդային Հայաստանում ինչ որ եղել է, ճշգրիտ ըլնելու է նույն սահմանը։ Բայց Բերդավանում չկա տենց հատված, բայց սահմանի ուրիշ տեղերում տենց հատվածներ կան, որ պրոբլեմատիկ են։ Իրար մեջ մտած։ Իրար մեջ մտած։ Եվ մենք ստեղ հիմնական հարցը հետևյալն է. սահմանազատման արդյունքում Հայաստանն ու Ադրբեջանը ինչ են ուզում։ Ուզում են պրոբլեմներ ստեղծեն իրար համար, թե ուզում են իրար հետ պրոբլեմներ լուծեն։ Իմ ընկալումն է նա, որ եւ այսինքն ես գոնե տենց եմ տրամադրված, իմ ընկալումն է նա, որ Ադրբեջանն էլ է տենց տրամադրված, որ հիմա նենց լուծենք, որ 10 տարի հետո, 20 տարի հետո, 30 տարի հետո, 50 տարի հետո, 100 տարի հետո մի հատ ծառի, մի հատ թփի համար մարդիկ բան չանեն, չսկսեն, էլի կոնֆլիկտը չվերաբորբոքվի։ Եվ մենք գնալու ենք այդ տրամաբանության մեջ։ Եվ Տավուշի մարզում եւ ընդհանրապես գիտեք, որ պայմանավորվածությունը արդեն ձեռք է բերված, որ սահմանազատումը սկսելու է հյուսիսից եւ ավարտվելու է մինչեւ Իրանի սահման։ Իհարկե, այստեղ TRIPP նախագծի հետ կապված մի հատ խնդիր կա։ Այսինքն ոչ թե խնդիր, մի հատ նորություն, որովհետեւ գիտեք, որ TRIPP նախագծի հետ կապված համաձայնագիրը ստորագրեցինք եւ նախագծեր ենք սկսելու իրականացնել։ Ասենք երկաթուղին որտեղով որ անցավ, որ սկսեցինք կառուցել, առաջ սկզբից երկաթուղու համար, ասենք օրինակ, կարա պարզվի, որ 2 կիլոմետր լայնությամբ բան ա պետք շինարարության համար։ Սկզբից այդ 2 կիլոմետրը պետք է սահմանը հստակ գծենք, որ հստակ կլինի Հայաստանը որտեղ է, Ադրբեջանը որտեղ է։ Այսինքն որտեղ TRIPP նախագծի պրոյեկտ կսկսենք իրագործել, այդտեղ կարճ կտորներով կսահմանազատենք եւ բան կանենք։ Եվ այդտեղ ըստ ամենայնի մի քիչ առաջ կընկնի ավելի։ Մենակ այդ հատվածները։ Մնացած հատվածով պիտի նստենք աշխատենք։ Մնացած, որովհետև հիմա նույն Արծվաշենի հետ կապված մենք Արծվաշենի խնդիր ունենք։ Չենք կարա հրաժարվենք այդ խնդրի հետ։ Այդ չենք կարա հրաժարվենք այդ խնդրից։ Այսինքն սահմանազատման արդյունքում սկզբունք 1՝ խորհրդային միության ժամանակ եղած գիծը վերականգնվում է։ Սկզբունք 2՝ կարող է պարզվի, որ այդ գիծը նենց է գծած, որ մեկի տուն է մտնում։ Որովհետև այն ժամանակ մի երկիր ա եղել, այդքանով ա խորացել, ով ա։ Մենք այդ երևույթները նաև տեսանք բանում, Կիրանցում եւ Ոսկեպարում։ Մի պետություն ա եղել, մի պետություն ա եղել, այն ժամանակ ա գիտեք, տեսել են, ավագ սերնդի ներկայացուցիչները կվկայեն։ Մի հատ գառով, մի հատ բանով, հեշտ դժվար չէր, մի հատ կոլխոզի մակարդակում մի հատ խնդիր լուծել։ Հիմա երբ որ տենց հարցեր կա, հարցերի մասշտաբից է կախված։ Մենք պետք է այդ բոլոր ծուռ մուռ գծերը այնտեղ, որտեղ հնարավոր է, որովհետև տեղ կա, կարող է հնարավոր չի։ Տեղ կա հնարավոր չի, պետք է հասկանանք ոնց ենք անում։ Այդ բոլոր գծերը պետք է ուղղենք։ Լուծումը սահմանազատման արդյունքում պետք է լինի նենց։ Դու բերդավանցի ես։ Անունդ ի՞նչ է։ Նարեկ։ Լուծում պետք է լինի նենց, որ Նարեկը էլ կոնֆլիկտի, կռիվի հեռանկար իր երեխեն, իր երեխեն, իր երեխեն, այդ թեման հավետ փակվի, հավետ, հավիտյան փակվի, որ Նարեկը որ Նարեկի միակ հոգսը լինի աշխատել եւ ավելի լավ պետություն, նախ իր կյանքը, Էս էլ է շատ կարևոր, ժողովուրդ ջան։ Մեր երկրում կեղծիքի վրա շատ հաճախ հիմնված, մենք ասել ենք, որ մարդը պետք է առաջ մտածի պետության, հայրենիքի, հետո իրա մասին։ Բայց մարդը նախ իրա, ամեն մարդ, երբ որ ինքը իր աշխատանքով իր բարեկեցությունը ապահովում է, պատկերացրեք մարդ, որ աշխատում է, իր ընտանիքը պահում է, իր բարեկեցությունը դրանով ինքը ամենամեծ ծառայությունն է մատուցում պետությանը, որովհետև պետությունը ստիպված չի լինում մտածի այս մարդկանց ոնց սոցիալապես հացի փող հասցնի, որովհետև մարդը իր հացի փողը աշխատում է, նա ով ինքը իր հացի փողը ազնիվ աշխատանքով աշխատում է, ամենամեծ ծառայությունն է մատուցում պետությանը, այսինքն ինքը դադարում է հոգս լինել պետության եւ ուրիշների համար։ Մեր խնդիրը, մենք պետք է մեր երեխեքին, դրա համար է, որ մենք դպրոց ենք կառուցում, գրում ենք լավ ապրի, լավ սովորի, որ լավ ապրի։ Դա ի՞նչ է նշանակում։ Մենք երեխուն ասում ենք, առաջին բանը, որ դու պետք է անես, դու քո կյանքը կազմակերպես, այսինքն դու քեզ ուրիշների համար հոգս չդարձնես։ Ոչ քո հարազատների, ոչ քո ընկերների, ոչ քո պետության, ոչ քո համայնքի։ Այսինքն մարդու առաջին մեծ խնդիրն է նա, որ ինքը ուրիշների համար պրոբլեմ չստեղծի։ Էս մինիմումն է։ Հաջորդը, դրանից հետո, երբ որ ինքը էս անում է, եթե մարդ լավ կյանք ունի, նշանակում է ինքը շատ հարկեր է վճարում։ Որովհետև ինքը բարձր աշխատավարձ ստացավ, նշանակում է ինքը ավելի շատ եկամտային հարկ է վճարում։ Ավելի շատ հարկեր է գեներացնում պետությանը։ Եվ երբ որ ինքը հոգս չի դառնում ուրիշների համար, ինքը պետության համար հնարավորություն է ստեղծում, որ այն մարդիկ, ովքեր օբյեկտիվորեն չեն կարա իրանց կյանքը բարելավեն, հիվանդության պատճառով, հաշմանդամության եւ օբյեկտիվորեն օգնության կարիք ունեն, պետությունը ավելի մեծ հնարավորություն ունենա օբյեկտիվ օգնելու նրանց, ովքեր օբյեկտիվ օգնության կարիք ունեն։ Որովհետև մեր փիլիսոփայությունը էս է, մարդը առողջական խնդիր չունի, այսինքն աշխատունակ է, գործունակ է։ Ինչի պետք է ուրիշը իրան պահի, ժողովուրդ, ինչի պետք է ուրիշը իրան պահի։ Պետք է ինքը իրան պահի եւ իրան պահելով պահի նաեւ պետությանը։ Մենք ցավոք այսօր դեռ չենք հասել այդ մակարդակին, բայց մենք անցում ենք կատարում դեպի այդ մակարդակ։ Եվ ինչու է այսօր այդ պրոբլեմը, որովհետև Հայաստանում նորմալ դպրոցների թիվը քիչ ա եղել, նորմալ մանկապարտեզների թիվը քիչ ա եղել։ Մենք հազարավոր, տասնյակ հազարավոր երեխեք ունենք, որ մանկապարտեզի հնարավորություն չեն ունեցել։ Այստեղ երկու պրոբլեմ ենք ստացել։ Պրոբլեմներից մեկը, որ այդ երեխեն իր նորմալ պատշաճ կրթության ուղուց արդեն ի սկզբանե դուրս ա եղել։ Երկրորդն էլ երիտասարդ մայրերը չեն կարեցել զբաղվեն իրանց կրթությամբ, չեն կարեցել մտնեն աշխատանքի շուկա եւ իրանց ընտանիքի բարեկեցությանը ավելի մեծ ներդրում ունենան։ Այսօր մենք 500 մանկապարտեզ ենք կառուցում եւ նաեւ մսուրային ծառայություններն ենք ընդլայնելու։ Այդ մեծ փորձագետները կասեն, ինչքան ժամանակվա ինձ է երեխային կարելի տալ մսուր մանկապարտեզ։ Եթե 6 ամսից, կարող է այդ մի քիչ գիտական հարց է։ Բայց մեր խնդիրն է օր առաջ, երբ որ հնարավոր է, երեխան մանկապարտեզում սկսի իր կրթությունը, որովհետև այսօր գիտեք ինչով է կարևոր դա։ Այսօր մենք պրոբլեմ ունենք։ Ինչ պրոբլեմ է։ Երեխեքը հեռախոսների մեջ, որովհետև ծնողներն էլ հասկանալի, արդեն խոսքի եւ այլնի պրոբլեմներ են ունենում, որովհետև չեն շփվում երեխեքը իրար հետ։ Դրա համար մենք պետք է հնարավորինս շուտ երեխեքին տանենք մսուր, որ երեխեքը իրար հետ սկսեն բլբլալ, բլբլալ, բլբլալ եւ սկսել խոսել։ Այսօր ամեն տարվա հետ այդ պրոբլեմը մեծանում է։ Երեխեք կան, սկսում են խոսել, առաջ սկսում են առաջին լեզուն, որ խոսում են, սկսում է անգլերեն ելնել, սկսում է ռուսերեն ելնել, որովհետև YouTube-ում ծնողներն է պարզ է, չէ՞, այդքան հոգսի տակ պրծնելու համար հեռախոս տալիս են, ասում են այնքան որ սուս մնա։ Այդ երեխեքին մենք պետք է տանենք մսուր, որպեսզի իրանց կրթությունը ժամանակին եւ նորմալ ստացվի։ Եւ նաեւ սա գիտեք ինչ է նշանակում։ Սա նշանակում է, որ մեզ հազարավոր նոր կադրեր են պետք մսուրների համար, որովհետեւ այսօր մանկապարտեզի սեգմենտը փակված է, բայց երբ որ մսուրները բացենք, մեզ մսուր մանկապարտեզները բացենք, մեր դաստիարակների նոր շերտ է ելնելու։ Մենք մանկապարտեզի հատվածում կրթությունը ավելի բարձր որակի, ավելի բարձր որակի կրթություն պետք է ապահովենք մանկապարտեզում։ Այսօրվա դաստիարակներին իրանց կրթական պահանջներով մենք տեղափոխելու ենք մսուրային հատված։ Իսկ մանկապարտեզի դաստիարակների համար եւ տարրական դպրոցի ուսուցիչների համար բարձրագույն կրթությունը լինելու է պարտադիր պահանջ։ Եւ մենք ապահովելու ենք, որ մարզային այն բուհերը, որ այսօր կան, որպեսզի ակադեմիական քաղաքի բացումով այդ բուհերը չփակվեն, մենք մանկավարժական կադրերի պատրաստումը հիմնական դնելու ենք մարզային բուհերի վրա, որ մարդը իր մարզում ապրի, իր մարզում սովորի, իր մարզում նա ով ուզում է, ով ուզում է ավելի բարձր այլ կրթություն ստանա, ակադեմիական քաղաքում կշարունակի։ Ես սա ինչի համար եմ ասում, սա նոր որակի պետության տեսլականն է։ Մենք նոր որակի պետություն ենք ունենում։ Նոր որակի պետություն նշանակում է նոր որակի կրթություն, նոր որակի սոցիալական ապահովություն։ Այսօր առողջության ապահովագրությունն է արդեն, ովքեր են կան Բերդավանում մարդիկ կան, որ օգտվել են առողջության ապահովագրության համակարգից, կան մարդիկ, կան մարդիկ։ Այսօր կան մարդիկ Բերդավանում, որ զգում են, որ թոշակը բարձրացել է։ Երեկ, երեկ որ գյուղում էր, հեսա հիշեմ։ Մի մարդ ինձ մոտեցել է, ասում է, իմ ընտանիքի բյուջեն, ասում է, վերջին 2 տարվա ընթացքում 500,000 դրամը աճել է։ Զարմացա, ասի, ոնց ես հաշվում։ Ասեց, կինս ուսուցիչ ա, ատեստավորվել ա, տղաս ուսուցիչ ա, ատեստավորվել ա, իմ թոշակը ավելացել ա, իմ բանի առողջության ապահովագրության հետ կապված այն դեղերը, որ նախկինում առնում էի, հիմա չեմ առնում, այլ ստանում եմ, այդ ամբողջի հանրագումարը ամիսը 500,000 դրամ ա։ Ամիսը, ամիսը 500,000 դրամ։ Այսինքն, հաշվարկ կանենք։ Ենթադրենք, ուսուցիչը իր աշխատավարձը, ասենք, օրինակ, կրկնապատկել է։ Ասենք, 150,000 դրամ երկու ուսուցչի աշխատավարձը, ասենք, բարձրացել է։ Ենթադրենք։ Այդտեղ ավ 300,000 դրամ, այդ չէ, պետք է մի քիչ ավելի շատ բարձրացած լինի, որ 500,000 դրամով ավելանա։ Կախված նաև թե ինչքան է, նախկինում ինքը ինչքանի դեղեր ա գնել քրոնիկական, դե մարդու ասածն եմ ասում, ես ինձ, եթե չեմ սխալվում, ուղիղ եթեր էլ ա եղել, կարանք նայենք, ստուգենք։ Եվ սա նոր որակի պետություն ա, բայց նոր որակի պետությունը ուրիշ բանի մասին ա նաև, որ պետք է լինեն բաց սահմաններ եւ բաց ճանապարհներ։ Խորհրդային Միության ժամանակ Ադրբեջանից Բերդավան եկող ճանապարհ ա եղել։ Քարտեզի վրա մենք այդ ճանապարհը տեսնում ենք։ Եվ մենք պարզվում ա ուրիշ բան, որ արևելքից արևմուտք տանող ամենակարճ ճանապարհը անցնում է Հայաստանի Հանրապետությունով եւ Հայաստանի Հանրապետության հյուսիսով, Տավուշի մարզով, Լոռու մարզով եւ Շիրակի մարզով։ Հիմա միջազգային մեծ ներդրումային հետաքրքրություն կա։ Հիմա մենք գիտենք, որ այդ հատվածով է անցնում, բայց կոնկրետ չգիտենք, որն է ավելի կարճ։ Հիմա մենք նայում ենք երթուղիները, դա կարա լինի Բերդավանով, դա կարա լինի Իջևանով, դա կարա լինի բանով, Բերդ, Նավուր թթու ջրով։ Կամ կարող է պարզվի երեքն էլ հավասար երկարություն են։ Եվ մենք այսօր արդեն առաջարկ ունենք, որ սկսենք զբաղվել բեռնատարների համար այդ ճանապարհները բացելու վճարովի հիմունքներով, որը միլիարդների եկամուտներ ա բերելու Հայաստանի Հանրապետությունում։ Հյուսիսում այդ նախագիծը եւ պարզ ա, որ մենք Իջևան, Դիլիջան, Իջևան, Դիլիջան երկաթուղու ճյուղը պետք է միացնենք Իջևան Վանաձոր Գյումրի երկաթուղի ճյուղու, որովհետև Լերմոնտովոյի մոտ մենք տեղ ունենք, որ 6 կիլոմետր մոտենում ա իրար, որպեսզի ստանանք արևելքից արևմուտք ամենակարճ երկաթուղին։ Դա միլիարդների եկամուտ ա Հայաստանի Հանրապետության համար։ Եվ իհարկե այնտեղ կա նաև հարթությունները ուղղելու, որովհետև այնտեղ բաները, վերելքները շատ են, բայց դա մեծ ներդրումային ծրագիր ա, բայց եթե լինի հաշվարկ, որ այդ փողը հետ ա գալու, այդ փողը կգտնվի եւ կներդրվի։ Եվ հետեւաբար, Նոր որակի բանակ, տեսել եք զորահանդեսը, ժողովուրդ ջան։ Եվ ինչ տպավորություն ունեք։ Հիշում եք ինչ էին ասում։ Հիշում եք ինչ էին ասում։ Ասում են բանակը քանդում են, բանակ չեն ստեղծում, Հայաստանի պաշտպանության, Հայաստանը թողում են անպաշտպան։ Տեսա, հա։ Էլի են ասում, հա, դե ձեր ընտրությունն է, ձեր ընտրությունն է, ինչ եք կարդում, էդ եմ ասում, պիտի Սաֆարյան գրած է, բայց պիտի կարդաք, ինչ կարդաք։ Կալուգացին, Եռագլուխ կուսակցությունը Սաֆարյանը կարդում է Սաֆարով։ Այս ընտրությունով դուք պիտի կարդաք գրածը, ինչ եք կարդում, ինչ եք տենում։ Եվ այն ինչ տենում եք, այն էլ ստանալու եք արդյունքում։ Եթե Սաֆարյան եք տենում, Սաֆարյան էլ ստանալու եք։ Եթե Սաֆարով եք տենում, Սաֆարով էլ ստանալու եք։ Էս է ամբողջը։ Էս է պատճառը, որ մենք ձեզ կոչ ենք անում, խնդրում ենք, հորդորում ենք։ Ասեցիք, որ տենում եք խաղաղությունը, ճիշտ է, զգում եք։ Հիմա ժամանակն է դա արձանագրել։ Խաղաղությանը տեր կանգնում եք, թե տեր չեք կանգնում։ Տեր կանգնելու ձևը հետևյալն է. գնալ ընտրական տեղամասեր, գնալ ընտրական տեղամասեր եւ տեր կանգնել խաղաղությանը, քվեարկելով 16-ի օգտին։ Որովհետեւ ինչի 16-ի օգտին։ Որովհետեւ մենք ենք այդ օրակարգը ստեղծել եւ մենք ենք այդ օրակարգի պատասխանատուն, որովհետեւ ով էլ եկավ, ով էլ եկավ, բոլորն ասում են՝ գալու ենք, այս լավ խաղաղություն չի, գալու ենք ուժեղ խաղաղություն։ Ո՞նց եք ուժեղ խաղաղություն ստեղծել։ Ի՞նչ է նշանակում։ Մեկը ասել ա ձեզ ուժեղ խաղաղություն ինչ է նշանակում։ Ուժեղ խաղաղություն, այսինքն ուժի վրա հիմնված խաղաղություն։ Այդ նշանակում է նոր պատերազմ։ Այդ նշանակում է նոր պատերազմ։ 2024 թվին ես ասում եմ, ի վերջո դուք պետքա տաք այդ մարդկանց պատասխանը։ Բա ասում էին Ոսկեպարի եկեղեցին հանձնում են։ Բա ասում են Կիրանցը հանձնում են։ Բա ասում են Կիրանցը դատարկվելու է։ Այսօր Կիրանցի 50%-ի չափով, Կիրանց գյուղը 50%-ից ավել բան է անում։ Տներ է սարքվում։ Այսօր այո, Ադրբեջանից 30 մետր հեռավորության վրա երեխեքը ֆուտբոլ են խաղում, դպրոց են գնում։ Որևէ մեկը մտավախություն ունի՞։ Ծնող կա, որ հրաժարվում է։ Ստեղ կարևորը 30 մետր հեռավորությունը չի։ Այսօր տեխնիկան այնքան զարգացած է, որ կապ չունի 30 մետր ես հեռու, 30 կիլոմետր, թե 300։ Նույն խոցելիությունն է։ Այսօր գերտերություններ կան, որոնց մայրաքաղաքը իրանց սահմանից հազարավոր կիլոմետր հեռու է, մարդը իր տան նստած անօդաչուն մտնում է իր տուն։ Հիմա այդ տունն է ավելի անվտանգ, թե Կիրանցի ֆուտբոլի դաշտը։ Իհարկե Կիրանցի ֆուտբոլի դաշտը։ Ինչու այսօր Կիրանցից կամ Բերդավանում որևէ մեկը վերակենում են բան, այն մտավախությամբ, թե տենաս այսօր ում տան վրա կկրակե։ Ում տան վրա են կրակել 2025 թվականի օգոստոսի 8-ից հետո։ Իսկ առաջ եղել է կրակոցներ, թե չի եղել։ Եղել է 2025 թվականի օգոստոսի 8-ից հետո դուք կրակոց լսել եք։ Հիմա ձեր ընտրությունն է։ Ձեր ընտրությունն է, այդ ամեն ինչին տեր եք կանգնում, թե տեր չեք կանգնում։ Ընդ որում, ընդ որում, ես ասում եմ, ընտրությունը ժողովրդինն է։ Դուք ինչ որոշեք, ես հնազանդ անելու եմ։ Որոշեք, որ ես պետք է գնամ, ես կթողեմ, կգնամ։ Որոշեք, որ ես պետք է մնամ եւ ես գործը տանեմ մինչեւ վերջ, ես այս գործը կտանեմ մինչեւ վերջ։ Եվ ես ուրիշ բան եմ ասում։ Մենք նոր որակի պետություն արդեն ունենք եւ հաջորդ 5 տարում մեր պետությունը լինելու է բոլորովին այլ որակի, բոլոր ոլորտներում, բոլոր ոլորտներում։ Այդ թվում քաղաքացի պետություն հարաբերություններում։ Բայց ես նաև ուզում եմ կոչ անեմ բոլորիդ, որ այ տեսնելով այդ 16 միլիոնի, չէ, պետությունը 200 ընտանիքի 16 միլիոն տվել է, ճիշտ է։ Ես ակնկալում եմ, որ եւ այդ ծրագրից օգտվող քաղաքացիները եւ ընդհանրապես բոլոր նրանք, ովքեր տեսնում են այդ ամեն ինչը, ոչ մի անգամ խանութից առանց ՀԴՄ-ի դուրս չգան։ Ոչ մի անգամ։ Որովհետեւ նա, ով առանց ՀԴՄ-ի դուրս է գալիս, պետք է հիշի այդ 16 միլիոնի տունը։ Պետք է հիշի այդ 300 դպրոցը, պետք է հիշի այդ 500 մանկապարտեզը, պետք է հիշի մայիսի 28-ի զորահանդեսը, պետք է հիշի ճանապարհները։ Հիշում եք 18 թվին Բագրատաշենից Երևան ճանապարհը ինչ վիճակում եք։ Չէ, չեք էլ հիշում ու լավ է, որ չեք էլ հիշում։ Ու երբեք չեք էլ հիշելու։ Ընտրեք 16-ին եւ այն մղձավանջերը, որ ունեցել եք, ոչ մեկը այլևս չեք հիշելու, չեք հիշելու։ Երեխեքը գրքում կարդալու են, ասելու են, էս ինչ է, էս ինչի մասին է, էս ինչի մասին է։ Եվ ուրեմն իմ կոչը, խնդրանքը, հորդորն է ձեզ, 2026 թվականի հունիսի 7-ին գնալ ընտրական տեղամասեր եւ տեր կանգնել խաղաղությանը, գործելով հետեւյալ տրամաբանությամբ։ Ընտրություններ 2026-ին քվեարկում ենք, ընտրություններ 2026-ին քվեարկում ենք, ընտրություններ 2026-ին քվեարկում ենք, որովհետև պետությանը, անկախությանը, ապագային, խաղաղությանը, Բերդավանին, Նոյեմբերյանին, Տավուշի մարզին, Երևան մայրաքաղաքին, Հայաստանի Հանրապետությանը, փառք նահատակներին եւ կեցցե Հայաստանի Հանրապետությունը։